Հաստերթի տեղեկություններով վերջին շրջանում վարչապետ Նիկոլ Փաշինյանին սկսել են անհանգստացնել ՀՀ վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալները։ Կառավարության մեր աղբյուրի փոխանցումը ՎԿ ղեկավար Ստեփան Մնացականյանին ավելի ու ավելի հաճախակի ենք տեսնում կառավարության թիվ 1 մասնաշենքում, փոխվարչապետ Տիգրան Ավինյանի հետ կոնսուլտացիաներ անելիս։ Ըստ տեղեկությունների սա արվում է անձամբ վարչապետի հրահանգով։ Լուրեր կան, որ հենց Ավինյանի հետ համաձայնեցնելուց հետո է միայն Մնացականյանը հրապարակում պաշտոնական տվյալները։ Ըստ նույն աղբյուրների Փաշինյանը հանձնարարել է, որ առանց համաձայնեցնելու որևէ թիվ չհրապարակեն, սակայն դա ոչ այնքան թվեր նկարելու համար է, որքան բացասական և դրական ցուցանիշները համադրելու և հանրությանը տնտեսական հեղափոխության շրջանակներում պատշաճ մատուցելու համար։ Ի դեպ, առաջին եռամսյակում ունեցել ենք փաստացիկ գնաճ, ինչը տնտեսական հեղափոխության չափանիշներին միանշանակ չի համապատասխանում։ Հենց դրա համար էլ վերջին օրերին պարբերաբար հրապարակ են նետվում դրական ցուցանիշներ։